Բարի երեկո, եթերում ասպարեզն է։ Հայ-ամերիկյան թանգարանը ապրիլի 16-ին ներկայացրեց իր առաջին նախաձեռնությունը՝ Հայաստան բաց վերք խորագրով ցուցադրություն, որ նվիրված էր հայ ցեղասպանությանը։ Եվ այս ցուցադրությունը տևելու է մինչև հունիսի 11-ը, միաժամանակ տեղի են ունենալու Glendale Brand գրադարանում եւ արվեստի կենտրոնում տարատեսակ մշակութային ձեռնարկներ։ Այս մասին ավելի մանրամասն այսօր կներկայացնի իմ հյուրը, Հայ-ամերիկյան թանգարանի գործադիր խորհրդի ներկայացուցիչ Բերջ Կարապետյանը, ողջունում եմ ձեզ։ Եվ մինչ զրույցը սկսել է, կցանկանայի մեր հեռուստատողներին ներկայացնենք ցուցադրության բացման մասին պատմող տեսանյութ, որից հետո կվերադառնանք տաղավար։ Մնացեք մեզ հետ եւ դիտեք տեսանյութը։ Հայաստան բաց վերք խորագիրն է կրում հայոց ցեղասպանությանը նվիրված ցուցահանդեսը, որ բացվեց Գլենդելում ապրիլի 16-ին։ Բրենդ գրադարան արվեստի կենտրոնում ցուցադրության բացման հանդիսավոր արարողությանը ներկա էին հայ առաքելական եկեղեցու առաջնորդները, կոնգրեսականներ, Գլենդելի քաղաքապետը, քաղաքորթի անդամներ, հասարակական քաղաքական գործիչներ, արվեստագետներ եւ բազմաթիվ հյուրեր։ Բացառիկ լուսանկարներով, տեսանյութերով, արվեստի այլ արտահայտ չամիջոցներով ներկայացված են ցեղասպանությունից հուշեր, բնագիր փաստաթղթեր, հայտնի մարդկանց մեջբերումներ եղեռնի մասին, Մեքսիկայում հաստատված վերապրածների վկայություններ, ինչպես նաև տարբեր դարերում հայ մշակույթը պատկերող ցուցանմուշներ։ Ցուցահանդեսի ղեկավարը Մեքսիկա հայ Սոնիա Արաքելյանն է, ով ոգեշնչվել էր ցեղասպանությունը վերապրած իր ընտանիքի պատմությունից եւ կազմակերպել էր ցուցադրությունը աշխարհին 1915 թվականի հայերի ջարդերի մասին տեղեկացնելու եւ արդարությունը վերականգնելու նպատակով։ Հայաստան բաց վերք ցուցադրությունն առաջին անգամ մեծ հաջողությամբ ներկայացվել է Մեքսիկո Սիթի հիշողության եւ հանդուրժողականության թանգարանում եւ ունեցել է ավելի քան 1 միլիոն այցելու։ Սոնյան նշում է, որ հայոց ցեղասպանության ճանաչման մեր պահանջի բավարարումը ողջ մարդկության համար է նաև, քանզի եթե աշխարհն ընդուներ առաջին ցեղասպանությունը, չէին լինի 20-րդ դարում այլ ազգերի բնաջնջումները։ Text, pictures, objects, videos is the model of Annie that you have seen that is quite magnificent, the model of Annie. So we wanted it to be different so it was friendly to the public so they could enjoy it in a way that it was like telling the story from the beginning of Annie through going through the centuries and going into today and being interested for young people, for old people and for people that are not Armenian too. So that these people learn about who the Armenians are. Okay, that was very important. In Mexico we have a very small community of Armenians, very very small, okay? And most and at the Museo Memoria Toleranza we have an Armenian room. It's a permanent hall. It's very small, but I say it's huge, very big. Why? Because it's standing here. So last year the museo decided to do an exhibition for the centennial of the 1915. So we did this exhibit and it was there for 4.5 months. We had more than 70,000 people that came to see this exhibit. And now in our hall, in the permanent hall, since we opened, it's going to be 6 years in October, 1,700,000 people had visited the museum. Գլենդելի քաղաքապետ Փոլ Ադիվայնը բացման ժամանակ իր ելույթում շնորհակալություն հայտնեց կազմակերպիչներին շարժական ցուցահանդեսի առաջին օտարերկրյա ներկայացումը Գլենդելում անցկացնելու համար։ As you know, is a very proud and diverse community and is excited to be a part of an exhibition that educates and advocates for awareness on this topic. I want to thank the archbishops. It's always an honor to be in your presence. Հայաստան բաց վերք ցուցահանդեսը Լոս Անջելեսում ներկայացնում է Հայ-ամերիկյան թանգարանը, որի գործադիր խորհրդի անդամ Զավեն Խազազյանը ներկաներին պատմեց տարված աշխատանքների մասին, նշելով, որ սա իրենց առաջին ձեռնարկն է, որ ներկայացնում է նաև թե ինչ ծրագրեր է իրականացնելու թանգարանը հետագայում։ Եվ Museo Memoria Italiensa-ի մեջ գրնաստեսն հայ բացմունը։ So I study մենք որ թանգարան բիդի շինենք Գլենդելի մեջ, գուզենք որ քիչմը համադան քիչմը ցույց տանք ինչ գրնանք ունենալ Գլենդելի քաղաքի մեջ, եթե թանգարան ունենանք։ Ներկաները, որոնց ծվում էին նաև օտարազգիներ, մեծ ուզմունքով էին ցանոթանում ներկայացված աշխատանքներին։ Տպավորիչ էր յուրաքանչյուր անկյուն,
Անի քաղաքի փոքրիկ նախագիծը, հայոց մանրանկարչության նմուշները, ցեղասպանության մասին աշխարհի տարբեր անկյուններից վկայություններ, հայոց ցեղասպանության հուշակոթողի ծիծեռնակաբերդի մեծադիր պաստառը, որի առջև թարմ ծաղիկներ էին դրվում, իսկ պաստառից այն կողմ Տերզորի մի կտոր էր, որտեղ հայտնվելով մի պահ վերապրում էր 1915-ի զգացողությունները. Well, I think, you know, many people in Southern California, Armenians and non-Armenians alike, understand a lot of the facts of the Armenian Genocide. We've come to a point now where people understand and recognize that the genocide occurred, and they understand the basic facts. But I think when you see a museum exhibit like this, it goes well beyond the facts, and it touches people in their hearts in a way that no book can do, no story can do, no political resolution can do. Doing seeing an exhibit like this and participating in it, walking in and seeing Derzor and seeing the victims and having it told in the context of a larger story, it affects people personally, I think, in a way that that nothing else can do. So I very much hope that, first of all Armenians will come and experience this. Իսկապես զգացական է, սակայն դերին է մեր հայրամյա չարչարանքեն իդ, ահա ասիկ 101-րդ ցեղասպանության ոգեգոճման դարելից մոտեցած է եւ այս ամսվա մեջ է, եւ այստեղ մենք կտեսնենք գրկնված այնպիսի արարքներ, որոնք դակավին ցավոք սրդի կպատահին մեր Արցախի տարածքի վրա։ Այս ցուցահանդեսը ցույց պիտի դա համայն ոչ թե միայն հայության, այլ Ամերիկա հայության եւ Ամերիկայի զանազան բնակիչներու զանազան ազգերեզակումներով, որ մենք ինչպիսի ժողովուրդ ենք, ինչպիսի ազգ ենք, ինչ տարաբանք ունեցած ենք եւ ինչպիսի չարչարանքներով գոյատևելով վերագանքնած ենք մեր ցանկը, մեր ասպարեզը եւ մեր աբական։ Բայց այսօր հուզիչ էր ինձ համար, որովհետև սպասում էի, որ մի օր պետք է մակարդակին հասնենք։ Եղեռնին նվիրված այս ցուցահանդեսը միայն եղեռնի ցուցահանդես չի ինձ համար, սա պատմություն է հայ ժողովրդի։ Բացի նրանց, որ բոլորը իմանան մեր պատմության մասին, նաև սա մի քայլ է, որ նման ողբերգություններ այլևս չկրկնվեն։ Այս շատ կարևոր է այս միջոցառման, որ ոչ թե Հայաստանում է, այլ հենց ԱՄՆ-ում են կարողացել նման բան կազմակերպել, մեծ բան է շատ։ It definitely shocked me. It was so beautiful. My favorite part was it was definitely the large art exhibit of the City of a Thousand Churches, Ani. That was great. It was amazing. I just want to thank the people that put this on. For just bringing history to light. I'm moved by it emotionally and just even as a history teacher, and the conversations that I've had with Armenian community members here about the diaspora, and to understand it is helpful for me and just my understanding. I appreciate it. This is something that the world needs to acknowledge. I acknowledge and recognize, and my heart empathizes with this suffering, and hope that this is settled. Հայաստան բաց վերք ցուցահանդեսը բաց կլինի մինչև հունիսի 11-ը Գլենդելի Բրենդ գրադարան արվեստի կենտրոնում։ Մուտքն ազատ է։ Հայ-ամերիկյան թանգարանից տեղեկացնում են, որ անցկացվելու են նաև այլ ձեռնարկներ, ֆիլմերի ցուցադրություններ, դասախոսություններ, որոնց մասին կարելի է ճանոթանալ այցելելով Հայ-ամերիկյան թանգարանի կայքի էջ։ Նանե Ավակյան, Վարդան Իսմայլյան։ Եթերում ասպարեզն է եւ դիտեցիք մի տեսանյութ, որ պատմում էր Հայաստան բաց վերք խորագրով ցուցադրության մասին, որ ապրիլի 16-ին բացվեց Գլենդելում, եւ սա Հայ-ամերիկյան թանգարանի առաջին նախաձեռնությունն էր։ Եվ այժմ զրուցում եմ իմ հյուրի, Հայ-ամերիկյան թանգարանի գործադիր խորհրդի ներկայացուցիչ Բարի Կարապետյանի հետ։
Մենք դիտեցինք Պարկարպետյան գեղեցիկ բացման մասին պատմող տեսանյութ և իսկապես այստեղ ոչ միայն հայ այցելուներ կային նաև օտարազգի և բոլորը հիացած էին, նաև զարմացած էին, ոմանք առաջին անգամ էին տեղեկանում մեր պատմության այս հատվածին, այս շատ հետաքրքիր արդեն մեկ ամիս է անցել բացումից, ինչպիսի արձագանք կա։ Արձականքը շատ լավ է, նանե, և շնորհակալ եմ, որ հրավիրել եք ստեղ, որ մենք էլ ներկայացնենք ինչ ատեղի ունենում, շատ լավ արձականք կա, մեծ թիվով ոչ հայեր սկսել են այցելել թանգարանը, ամին ցուցահանդեսը, ցուցահանդրությունը, և նույնիսկ օրվա մեջ աշակերտներ են գալիս դասարաններով, առավոտները, և մենք կազմակերպել ենք հատուկ իրանց համար պատրաստված ձև, որ բացատրություններ է տալիս հայ ժողովրդի պատմության մասին, ցեղասպանության մասին և ցեղասպանությունից հետո ինչ ատեղ ունեցել։ Այսինքն աշակերտները նկատի ունեք հանրային դպրոցի ոչ միայն հայ աշակերտներ։ Այո, ոչ միայն հայ աշակերտներ և ավելի շատը ոչ հայ աշակերտներ են, որ եկել են մինչև հիմա։ Ես ներկայի բացմանը և իսկապես շատ տպավորիչ ներկայացում էր, ցուցադրություն էր, կարծում եմ մեր աշակերտները բավական տեղեկություններ կստանան հայոց ցեղասպանության մասին, սա աշակերտների մասին իսկ ավելի միջին տարիքի կամ երիտասարդներ այցելում են ցուցադրություն։ Սկսել են այցելել, տարբեր տարիքի ժողովուրդ այցելում, կան որոնք գալիս են և ուզում են, որ մենք կազմակերպված ձևով իրանց թուր, ինչպես ասում են, տանք և ունենք անցեր, որ բացատրում են Անիի մասին, կամ թե հայկական պատմության մասին, հայկական կրոնքի մասին, և տարբեր նույթերը բացատրում են, և վերջը առիթա լինում, որ իրանք ավելի հարցումներ տան և մասնակցում են։ Եսի շատ հոյակապ ցուցադրությունը, ես ստեղ երկար տարիներ որ մեծացել եմ Միացյալ Նահանգներում, առաջի անգամն է, որ տեսնում ես մասշտաբի կարողացել ենք ցուցադրություն ունենանք հայկական պատմության մասին, հայկական ցեղասպանության մասին և դրանից հետո ինչ է տեղի ունեցել մեր ժողովրդի հետ։ Եվ այս ցուցադրությունը գալիս է մեզի Մեքսիկոյի քաղաքից, որ ընդեղ թանգարան մկա, որը կոչվում է Մյուզեո ի Մեմորիա ի Տոլերանցիա, հիշողության և թանգարան, և իրանք հարյուրամյակի արդիվ հատուկ նվիրել էին հայ համայնքի մասնակցության Մեքսիկո քաղաքի այս ցուցադրությունը, մենք էլ մասնակցեցինք, որ բերենք Լոս Անջելես և թարգմանենք անգլերենի և Brand Library-ում գլենդելում այս ցուցադրությունը տեղի ունենում։ Փաստորեն սա հայ-ամերիկյան թանգարանի առաջին և իսկապես շատ գեղեցիկ նախաձեռնությունն է, որը նաև առի դարձավ, որ թեև հայոց ցեղասպանության էր նվիրված, նաև ծանոթանան մեր ազգի պատմությանը։ Եվ ցանկանալի պատմեիք մի քիչ նաև զուգահեռ տեղի ունենում ձեռնարկներ, ինչ ձեռնարկների մասին է խոսքը, ինչ են եղել և ինչ է սպասվում, ովքեր կարող են այցելել։ Բոլորը կարող են այցելել, բացա, մենք ունենում ենք այս տարբեր փոքր ներկայացումներ ամեն շաբաթ մի հատ, 5 շաբաթյորները կամ շաբաթորները, և հրավիրել ենք տարբեր անձեր, որ իրանք ներկայացնեն, առաջինը օրինակ տեղի ունեցավ, ինչպես կարելի է օգտագործել արվեստը, որ ժողովրդի պատմությունը կամ թե ցեղասպանության նույթի մասին վերախոսել, և ունեինք մեկը, որ Հոլոկոստի մասին խոսեց, մյուզիեմը, որ կա Լոս Անջելեսում Հոլոկոստի, և ուրիշ մեկը, որ կորեացիների պատմության մասին, և ինչպես երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ 200,000-ից ավելի կորեացի կին և աղջիկներ, և 400-600,000 կիներ բոլոր տարբեր ուրիշ երկիրներից ճապոնական կառավարությունը իրանց առանց իրանց կամքի, առանց իրանց ուզելու զինվորներին դրամատրել են, որ իրանք զինվորներին գոհացնեն և հետի մեծ աղմուկ աստեղծել աշխարի չորս կոմը և գլենդելում։ Սո մենք առիթ ունեցանք այդ դրամասին խոսենք։ Այսինքն բոլոր ազգերին հնարություն եք տալիս ներկայացնելու իրենց նաև։ Շատ ճիշտ, որ ցույցանք, որ միայն, այո, որ ցույցանք, որ ինչ պատահել է հայերին, պատահել է ուրիշներին էլ դրանից հետո, և ինչպես մենք կարող ենք սովորենք պատմությունից, որ չի կրկնվի
ապակային այդ ձևի բաներ։ Մենք էլ տեղյակ ենք, որ ցեղասպանության ժամանակ նույն ձևի դեպքեր պատահել են, որ հայ աղջիկներ վերցրել են եւ դարձրել են իրանց իսլամ, կամ թե իրանք զորքերի մահմեդականացրել են եւ ասպես ասած նվիրել իրանց իսկ զորքերին։ Շատ լավ, սա ձեռնարկներից մեկն էր եւ որքան տեղակ եմ եւս մի քանի սրը սպասվում է առաջիկայում, ինչի մասին է թեմաները, որոնք են։ Մենք ունենք շատ հետաքրքիր թեմա, որ այս էկոուր փաթորը ամսու 13-ին է տեղի ունենալու հայտադի անձնախումբի ատենապետուին Նորա Հովսեփյանը, ինքը մի երկու տարի առաջ այցելել էր պատմական Հայաստան եւ ինքը այնտեղ պատրաստել էր ֆիլմը, documentary, իրանց փորձառության եւ յետ վերադարձ դերբի հայրենիք կոչվող ֆիլմը, եւ այդ ցուցադրությունն ա լինելու եւ շատ հետաքրքիր ա լինելու։ Ես տեսել եմ այդ ֆիլմը, շատ տպավորիչ եւ ազդեցություն ունեցող ֆիլմն ա բոլորիս համար, որոնք այդ առիթը չեն ունենում վերադառնանք մեր հայրենիքը պատմական եւ տեսնել։ So հրավիրում եմ բոլորին, որ ժամը 7-ին ուրփաթոր մայիս 13-ին ժամը 7-ին Brand Library-ում հրավիրում եմ, որ բոլորդ ներկա լինեք եւ դիտեք այս ֆիլմը, որ պատրաստված է Նորա Հովսեփյանի կողմից։ Շատ լավ, շնորհակալություն, կարճատև դատից հետո վերադառնանք։ Մնացեք մեզ հետ։ Եթերում ասպարեզն է եւ շարունակում եմ զրույցս Հայ-ամերիկյան թանգարանի գործադիր խորհրդի ներկայացուցիչ Պարտ Կարապետյանի հետ։ Պարոն Կարապետյան, խնդրում ներկայացնենք, շարունակեք, թե ինչ է սպասվում մինչեւ հունիսի 11-ը, բացի նրանից, որ մեր հերոսայտողները հնարավորություն կունենան այցելելու եւ տեսնելու այդ ցուցադրությունը, որ կրում է Հայաստան բացվելք խորագիրը, նաեւ այդ ձեռնարկները, որոնք զուգահեռ ընթանում են։ Այո, ցուցադրությունը բաց է բոլոր նույն ժամերին, որ գրադարանը բաց է։ Եվ անվճար է։ Եվ անվճար է, so 3-7-ի եւ 5-7-ի օր ժամը արաբոտվա կեսօրվա 12-ից մինչեւ իրիկվա 8-ը, 4-7-ի օրները 12-ից մինչեւ 6-ը եւ ուրբաթ շաբաթ արաբոտվա ժամը 10-ից մինչեւ 5-ը հուսանք կգան, կայցելեն եւ իրանք անսնապես կարողանան զգան, երբ մենք տանք ցուցադրության մեջ կա սենյակը, որ իրանք մտնում են եւ դեր զորնա։ Այդի շատ հուզիչ տեսք մնա եւ տպավորությունա թողում բոլոր անձերը, որ միջև մա եկել են, այդ սենյակի մասին են խոսում եւ ինչպես իրանք օգնելա իրանք էլ այսպես ապրումներ ունենան։ Իսկապես ես ինքս եղա այդ սենյակում մի պահ, միայնակ հայտնվեցի եւ կարծես վերապրեցի այն, ինչ ապրել են մեր նախնիները այդ դերզորի։ Հարգավ, մենք բախտավոր ենք, որ մենք իրական տակ ավազի վրա չէինք կողում եւ մենք ունեինք կոշիկ, բայց այդ զգացումները նորից կարողանում ես սկսես տեսնես, երբ պատկերացում ես, նայում ես ինձ ձևի տեսարաներ դա։ So բացա մինչև հունիս 11-ը, դրանից հետո կարծեմ այլևս արդ չենք ունենալու Միացյալ Նահանգներում տեսնենք այս ցուցահանդեսը։ Դրա համար կարևոր է, որ արդից օգտվեք, եկեք եւ տեսեք ձեր աչքերով եւ զգացեք դուք անձնապես ինչպես տեղի ունեցել ցեղասպանությունը եւ մեր հայկական պատմությունը։ Եվ իսկապես առիթ է նաեւ, որպեսզի հայերը իրենց ոչ հայ օտար ընկերներին, ծանոթներին բերեն եւ ներկայացնեն, որովհետեւ այստեղ արդեն առարկայական է ամեն ինչ, կարելի է ծանոթանալ միանգամից այս ցուցադրությունում, թե ինչ է եղել։ Այսինքն բազմակողմանի մոտեցում է դրված։ Շատ լավ, ձեռնարկներին անդրադառնալով 13-ին նշեցիք բավարարական ֆիլմի ցուցադրումը, իսկ դրանից հետո կա։ So ամեն 4-5-7-ի տեղի պիտի ունենա ժամը 7-ին, ամսու 10-ին, ամսու 26-ին եւ հունիս 2-ին։ Ամսու 19-ին պիտի լինի մեր մշակույթի մասին, բայց ձևով մը կոչվում է virtual pilgrimage, ձևով մը, որ մենք պիտի պատկերացնենք ինչպես է մեր մշակույթը ապրում այսօր, այսի
Թումոյի կետրոնը, որ Հայաստանում կա, իրանց հետ միասնապար ենք անում ես մեկ ցուցադրությունը, շատ հետաքրքիր անելներ, նորից ամսու 19-ին 5-7-ի ժամը 7-ին հրավիրում ենք, որ բոլորը ներկա լինեն։ Ամսու 26-ին նորից հետաքրքիր նոր նույթ մնա, բոլորս տեղյակ ենք, որ Լոս Անջելեսում կա Գերի Մյուզիում, եւ այդ մյուզիումը վերջերս լուրերի մեջ էր, որ ունեն հին պատմական մի քանի գիրքերից նկարները, որ գծագրությունները հայկական, եւ այդ Գերի Մյուզիումի քյուրեյթերը կամ պաշտոնյան ներկայ լինելու մեր ցուցահանդեսին, որ ինքն էլ ներկայացնի հայ պատմությունը եւ ինչպես կրոնական մեր հայրերը կարողացել են պատմությունը հայկական վերածեն ոչ միայն գրած ձևով, բայց մանուսկրիպտներին, որ գույնավոր սիրուն այդ ռամասին ինքը պիտի խոսի, եւ ամսու 2-ին, հունիս 2-ին, նորից 5-7-ի պիտի լինի հատուկ մի հատ ներկայացում, պահպանել կամ թե պահել անցյալը, preserving the past, եւ կառուցել ապագան։ Այո։ Ինչպես թանկարանները կարող են ոչ միայն պատմությունը կարողանան պահպանեն, եւ ինչպես կարող են նրանք օգտակար լինեն, որ ապագայի մասին, ապագա ճանապարհը մենք կարողանանք ցույց տանք, so հատուկ պիտի հրավիրենք ունենան քույրեր, որ պիտի գան այդ նյութի մասին խոսեն։ Շատ լավ։ Եվ այս ձեռնարկների մասին կարծեմ ավելի մանրամասն նաև ձեր կայքերում կլինի տեղեկություն, որ էկրաններից երևս այտոներ կարող եք տեսնել եւ հեռախոսահամար էլ կա զանգահարել եւ տեղեկանալ ավելի մանրամասն, իսկ մինչ այդ մայիսի 13, 19, 26 եւ հունիսի 2-ս։ Եվ շարունակելով զրույցը, այ սպասում կար մեծ ցուցադրություն, ամբողջ գլենդ բրենդ գրա գրադարանը եւ արվեստի կենտրոնը գրավել է մեր ցուցադրությունը արդեն 2 ամիս, եւ այս ձեռնարկները ինչպես որոշեցիք, հա, մենք փորձեցինք ոչ միայն հնարավորություն տանք, որ ժողովուրդը գա եւ ցուցադրությունը տեսնի եւ ապրի մեր պատմության լավ օրերը եւ այդ օրերը, որ մեզի շատ ցավ ա բերել, բայց արդյոք ունենան իրանք ծանոթանան ուրիշ նյութերի մասին, որ կարևոր է մեր ժողովրդի համար, եւ արդյոք լինի ոչ հայերին էլ, որ իրանք գան, լսեն ուրիշ ժողովրդների մասին եւ ուրիշների պատմությունների մասին, եւ նույն ժամանակ մեր մասին իրանք էլ սովորեն։ So այդ պատճառով որոշեցինք, որ միայն ցուցադրությունը դնես, որ պիտի մեկը գա, բավարար չի, ավել լավ է, որ ունենաս նույթեր, որ ներկայացնում ես խույրերով, so 8-ը շաբաթը շատ կարճ ժամանակ է, դրաမှာ փորձում ենք ամեն ձևով օգտվենք այդ 8 շաբաթից։ Շատ լավ, շնորհակալություն, գովազդային դեթից հետո վերադառնանք, մնացեք մեզ հետ։ Եթերում ասպարեզն է եւ շարունակում եմ զրուցել Հայ-ամերիկյան թանգարանի գործադիր խորհրդի ներկայացուցիչ Պարչ Կարապետյանի հետ։ Պանկապետյան, սա Հայ-ամերիկյան թանգարանի առաջին նախաձեռնությունն է, ինչպես նշեցինք, այսինքն դուք մեկնարկեցիք, թեև դեռ չունեք մշտական վայր, սակայն ընթացքի մեջ է այս գործընթացը եւ ուր ենք հասել, խնդրում եմ պատմեք։ Well, շատ կարեւոր է արդեն քայլ մենք վերցրել քաղաքապետարանի, Գլենդելի քաղաքապետարանի առաջարկը եղավ, որ մենք նոր տեղ գտնենք թանգարանի համար, եւ իրանք առաջարկեցին, որ մենք թանգարանը կառուցենք Գլենդելի կետրոնական մասի վրա,
որ Colorado փողոցի եւ Brand փողոցի մոտերն են երկու կարևոր փողոցները Glendale-ի գրադարանի կողքին եւ տարեցների կետրոնը որ կա այնտեղ սոպիդի լինի շատ կարևոր տեղ եւ Glendale-ի քաղաքապետարանը մասնակցում է մեզ այդ գործի մեջ իրանք պիտի կառուցեն parking lot parking structure այնտեղ որ ժողովուրդը ավելի մեծ քանակով կարողանա գա եւ օգտվի այդ բոլոր տարածքից ոչ միայն Թանգարանից, բայց գրադարանից, Adult Recreation Center-ից եւ Ամերիկանայից։ So it's a shot մոտալինել ու Ամերիկանային եւ կենտրոնում, Glendale-ի սրտում։ Այո, Glendale-ի սրտում եւ հայապնակ մեծ տոկոսով ժողովուրդը, որ գտնվում է այդ շրջանում, մեծամասնությունը հայ են եւ հայապնակ շրջանին էլ շատ մոտալինել, որ մարդիկ ոտքով կարող են այլևս ամեն օր այցելեն Թանգարանը, որ տեղի պիտի ունենան ոչ միայն թանգարան, բայց տեղի պիտի ունենա ուրիշ բաժանումներ։ Դրա մասին ավելի հունիսին մենք կհայտարարենք, մեջտեղ կհայտարարենք, որ ժողովուրդը տեսնի էս լինելու է թեմը, որ մեր հայ մշակույթը պիտի ապրի եւ մեր երիտասարդությունը պիտի կարողանա ավելի առաջ գնա եւ զորանա։ Այսինքն կլինեն տարբեր նաեւ մշակութային ձեռնարկներ, հա՞։ Պիտի ունենա տարբեր վայրեր, որ մշակութային ձեռնարկներ կարելի է ունենալ եւ նորից learning ուսումի հետ կապված կրթական տեղեկատվական ծրագրեր։ Շատ լավ, ձեր առաջին նախաձեռնությունը կարծես արդեն ինչ որ ձևով ցույց տվեց, թե ինչ է սպասվում, հա, ձեր գործունեության շրջանակներ, իսկ կան արդեն տեղը հույս ունենք շատ շուտով արդեն կունենանք այդ հիմնական այցելության վայրը, իսկ ինչ կան կոնկրետ ծրագրեր արդեն գծագրված, որոնց մասին այսօր կուզենայիք արդեն հայտնել։ Մի քիչ դեր կարող անանը, գիտեք ինչա, կարևորը որ մենք ինչ պիտի ծրագրենք, ինչպես մենք ապացուցենք այս ցուցադրության հետ, կարևորը որ մենք լավ ձևով մշակենք, պատրաստենք եւ նոր ժողովրդին դրա մասին խոսենք, թե չէ հելնենք խոսենք, հետո կես կատար գործը լինի, ճիշտ չի։ Մեր ժողովուրդը շատ սպասումներ ունի այս թանգարանից, մեր ժողովուրդը շատ սպասումներ ունի այն բանով, որ էսի մեր ապակա սերունդների համար է։ Պատկերացրեք հետեւյալ ձևը։ Մենք երբ կառուցում ենք հայկական կետրոնը, կլուբը, դա կարող է 30-20 տարի այդտեղ գործածվում է։ Երբ մենք կառուցում ենք դպրոցներ, դպրոցները մի 40-50 տարի, բայց երբ թանգարանը կառուցենք, այս թանգարանը պիտի լինի այնտեղ 100 տարի։ Մեր պատմությունը պիտի շարունակվի, հիմակվա մեր գործերը պիտի դառնան պատմություն, եւ անցյալը պիտի նորից կյանք վերցնի այդ կետրոնում, թանգարանում, սա կարեւորա, որ մենք քայլերը որ վերցնելու ենք, ինչպես ժողովրդին էսի ներկացնենք, ազգուշ մոտենանք էլ։ Շատ լավ։ Հայ ամերիկյան թանգարան է ամեն դեպքում, ոչ միայն հայկական, սա ենթադրում է նաև, որ ներկայացվելու են ամերիկյան, այսինքն ներկա նաև այլ էթնիկ խմբերի պատմություն, ինչպես նաև եղավ այս ձեռնարկների ժամանակ։ Այո, պիտի ներկայացվեն ոչ Սա հասկացած բարեկամության նաև ինչ որ մի կառույց է լինելու։ Կարևորը, որ մեր երիտասարդությունը եւ մեր ժողովուրդը սովորի ուրիշ ժողովրդի պատմություններից եւ ուրիշներն էլ սովորեն մեր պատմությունից։ Այդ ձևով եւ մենք ապրում ենք շրջանի մեջ, որ մեր երիտասարդությունները պիտի մեծանան ուրիշ ազգի երիտասարդներ, ասել որ եկել են Ամերիկայում եւ էսի դարձել է իրանց երկիրը եւ մեր երկիրը։ Սա մեր երկրի, նոր երկրի, մենք մեր Հայաստանը, մեր մայրենիքը, հայրենիքը չենք մոռանում, բայց նոր երկիր, որ մենք գտնվում ենք, դա պիտի ունենա նոր իրականություն, այդ նոր իրականությունը, որ բոլորս ավելի լավ ճանաչենք, այդ դրամասինն է։ Սա հայերը, որ եկել են 20 թվականներին, 1900 թվականներին կամ դրանից հետո, իրանք ինչ ձևի ներդրում են ունեցել Միացյալ Նահանգները, որ լավ տեղ դառնա, եւ ապակա սերունդներն էլ պիտի առիթ ունենան իրանք էլ ստեղծեն այդ ձևի նորություններ մեզի համար։ Հա, նաև ինչ որ չափով կլինի, ինչ որ առումով մի վայր, որտեղ կլինի նաև մշակույթների ծանոթացում միմյանց հետ, ինտեգրում, այսինքն նման նաև։ Եվ տեսել ենք, գիտեք, բոլորս տեղյակ ենք եւ տեսել ենք, որ երբ մշակույթներ իրար հետ սկսում են շփվեն, նորություններ են մեջտեղ գալիս, եւ այդ ձևով մենք չենք կորում,
բայց մենք նոր մշակույթի առիթ ենք տալիս, որը լինելու է ամերիկահայ մշակույթ։ Շատ լավ, հաղորդումը մոտեմ ավարտին, ես կցանկանայի, որ եւս մեկ անգամ ուղղակի հրավիրենք մեր հեռուստատեսողներին Հայաստան բաց վեր խորագիրը կրող ցուցադրությանը եւ ձեռնարկներին։ Այո, նշենք, որ այս ուրբաթ մայիս 13-ին ժամը 7-ին Brand Library-ում, որը գտնվում է 1601 West Mountain Street, Glendale-ում, ցուցադրությունը բաց է լինելու մինչև ժամը 9-ը, եւ ժամը 7-ին կարող եք գալ եւ դիտեք ֆիլմը, որ պատրաստված է մեր պատմական հողերի մասին եւ վերադարձ դեպի մեր պատմական հողերը, որ երիտասարդներ 2 տարի առաջ աճելել էին այնտեղ։ Շատ լավ, շատ շնորհակալություն, կհանդիպենք ձեր ձեռնարկների ժամանակ։ Ձեզ հաջողություններ։ Սիրելի հյուրերի, ինչպես լսեցիք, բաց է լինելու Հայաստան բաց վերք ցուցադրությունը մինչև հունիսի 11-ը, եւ խորհուրդ եմ տալիս բոլորիդ գոնե մեկ անգամ այցելել նաեւ ձեր երեխաների հետ միասին։ Այսօր այսքանը, մաղթում եմ ձեզ հաճելի երեկո։